Դա բնականոն նորմալ երևույթ է, դա մենակ ձեր մոտ այդպես չի, դա բոլոր տղամարդկանց մոտ է այդպես։ Բացատրենք ինչու է այդպես տեղի ունենում և դա ինչ ֆիզիոլոգիական նշանակություն ունի տղամարդու համար։ Առհասարակ, մինչև տղա երեխայի ծնվելը, այսինքն այն ժամանակահատվածը, երբ երեխան գտնվում է մոր արգանդում, ամորձիները դեռևս գտնվում են որովայնի խորոչում, և միայն ծնվելուն զուգընթաց կամ ծնվելուց առաջիկա մի քանի ամիսների ընթացքում աջ և ձախ աճուկային խողովակներից ամորձները իջնում են դեպի ամորձապարկ։ Ինչումն է սրա ֆիզիոլոգիական նշանակությունը, բանը կայանում է նրանում, որ ամորձիների մեջ տեղի ունենում սպերմատոգենես, այսինքն սպերմատոզոիդների արտադրությունը, և դրա կարևոր նպաստավոր պայմաններից ամենաառաջնայինը նա է, որ ամորձապարկում միշտ ջերմաստիճանը լինի ավելի ցածր, քան մեր մարմնի ջերմաստիճանը։ Տարբերությունը պետք է լինի 2-ից 3 աստիճան։ Եվ եթե մենք մտովի պատկերացնեինք, որ ամորձիները կմնային որովայնի խորոչում, ուրեմն նրանց մեջ եղած ջերմաստիճանը կհավասարվեր մեր մարմնի ջերմաստիճանին և դա կխանգարեր նորմալ սպերմատոգենեզի պրոցեսին։ Այդ իսկ պատճառով բնությունը մտածել է, որ ամորձները պետք է իջնեն ամորձապարկ, որտեղ ջերմաստիճանը 2-ից 3 աստիճանով ավելի ցածր է, քան մեր մարմնի ջերմաստիճանը։ Հիմա բոլոր այն իրավիճակներում, երբ որ ցուրտ է, նշանակում է, որ միջավայրի ջերմաստիճանը ավելի ցածր է, և որպեսի ամորձների գերսառեցում տեղի չունենա, կծկվում է կրեմաստեր մկանը, և դրանք բարձանում են վերև և կպնում են մեր մարմնին, որպեսի մեր մարմնի ջերմություն ստանան։ Դա կարող է լինել բոլոր այն իրավիճակներում, երբ դրսում ջերմաստիճանը ցուրտ է, երբ դուք սառը ջրում եք լողանում կամ սառը դուշ եք ընդունում, այդ բոլոր իրավիճակներում ամորձները կծկվում են և բարձրանում վերև։ Սրա հակառակն էլ կա, երբ որ դրսում շատ տաք է, երբ որ դուք շատ տաք ցնցող եք ընդունում, այդ դեպքում գեր տաքացումից, որտեվ այդ դեպքում մեր մարմնի ջերմաստիճանը մի քիչ ավելի բարձրանում է, քան նորմայում է, և այդ դեպքում գեր տաքացումից խուսափելու համար ամորձապարկը թուլանում է և ամորձները կախվում են, այսինքն հեռանում են մեր մարմնից, որպեսզի ջերմակարգավորման պրոցեսը ճիշտ տեղի ունենա։ Ինչքանով սա կարող կապ ունենա առնանդամի փոքրության կամ այսպես ասած չափերի փոքրության հետ, կարծում եմ, որ նույն մեխանիզմն է գործում, զուտ ցուրտ ժամանակ կծկվում են արյունատար անոթները, ինչը պատճառ է դառնում ծայրամասային օրգանների թեր սնուցմանը, որի հետևանքով օրգանը կարող է իր բնականոն տեսքից ավելի փոքր երևալ։ Իսկ եթե մենք խորանում ենք, թե ուրիշ ինչ պատճառից կարող է սա լինել, սա կարող է լինել առհասարակ սեռական օրգանների հատվածում արյունամատակարարման վատացումից, այսինքն մենք այստեղ ունենում ենք սեռական դիսֆունկցիայի անոթային տարբերակը, երբ որ անբավարար արյունամատակարարման հետևանքով տղամարդու մոտ լինում են սեռական այս կամ այն տեսակի խնդիրները։